Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Ես սպասեցի, որ բերման ենթարկեն, ոնց որ տեսնում եք։ Ամեն սպասում Պարթոմ Մասյան։ Չէ։ Սամանադրական դատարանում։ Պարոն Թոմասյան, այդ տեսեք ես գործի ընթացքում բազմաթիվ ճառերով հանդես եկավ դատավորը, ում էին ուղված այդ ճառերը եւ տեսել եք արդյոք ճառ, երբ դատավորն է ասում պաշտպանական ճառ, այդպեսի ճառ ձեզ ծանոթ էր։ Ես չեմ սիրում ուրիշի ասածները մեկնաբանել, հուսով եմ մի օր առիթ կունենաք այդ հարցերը դատավորին ու։ Պարոն Թոմասյան, իսկ ինչ ճառեր այս պահին ունեմ իհարկե ենթադրություններ, բայց նպատակ կարմար չեմ համարում դատավորի վարքագծի վերաբերյալ ենթադրություններով խոսել։ Մի քիչ սպասեք ամեն ինչ։ Մամուլի հրապարակումները որքանով են հավաստի։ Քաղաքական ենթատեքստունի այս քրեական գործը այդ մասին հայտարարել էին։ Ես իմ ավարտական ճառում ոչ միայն այդ, այլ շատ ավելի համապարտակ այդ հարցերի քննադառնամ։ Եվ հիմա ինչ որ բաներ ասեմ, հետո մոռանալու եմ այնտեղ ինչ եմ ասել։ Դուք հնարավորություն կունենաք բոլոր հարցերի պատասխանները լսեք, բայց եթե ինձ մի քանի րոպե չթողեք ներս գնամ, ինչ կարող է հաստատ բերման։ Պարոն Թոմասյան, դատավորի հայտարարությանը ուզում անդրադառնալ, նախորդ նիստերից մեկում հայտարարեց, որ 100 քանի նիստերից միայն 70 քանիսը ձեր պաշտպանների այդ թվում ձեր պատճառով չեն կայացել։ Մեկ դատավորն էր որոշակի թվաբանական սխալներ անում, հիմա դուք էլ դատավորի ասացնեք սխալ մեկնաբանում, սխալ մեջ բերում, 31-ի մասին, 31, մեկ դուք ասում եք 71, ոնց որ 131 նիստերից 70 քանիսը ձեր պատճառով են, ես իմ պատճառով չէ, եւ ձեր պաշտպանները, ուրեմն հարցրեք, թե դրանցից քանիսն են, որ քանի բացակայություններն են ճանաչվել անարգելի։ Ասենք եթե ընդամենը մի օրինակ, հա, դատարանին մի շնորհում եմ, որ հետորը սամական դատանում կվում անտրական վեջ և գործի բարդությունից ելնելով միանշանը կարող եմ ասել, որ դատարանը գտնվելու է կամ դրքնության փուլում, կամ խորհրդակցական սենյակում, և մի շորտում եմ այդ օրը նիշ չդնել։ Եթե ասում եմ ոչինչ, դնենք այդ օրը նիստ, եթե չեք գա հարգելիկը համարենք, հիմա խնդրում եմ դուք ասեք, իմ մեղքովա թե ոչ։ Ասում են արհեստական եք այդ նիստերը, այդ աշխատանքային։ Մի խառնեք իրար, տարբեր բաներ եք խառնում իրար հետ, 4 նիստ եղել ա, ոչ որ ես եղել եմ երեակի նախագահովը, և այո նշանակել եմ 5 շաբթի օրերը, շատ բարձր տրամաբանությամբ, 3 շաբթի օրերը սահմանադրական դատանումի նիստեր են, ուրբաթ օրերը նիստեր են, 4 շաբթի օրը որպես կանոն մենք ծախսում ենք ընդունված որոշումները խմբագրելու վրա, իրականում մնում է 2 շաբթի, 5 շաբթի։ Եվ այդ 2 օրերից մեկն էլ ես որոշել եմ դնել առաջին լուսաբանմանը, ի՞նչ ներխնդրում։ Գիտեք, ես իմ ավարտական ճառում կասեմ, ես ունեմ 2 խնդիր, հա՞, պայքարի դրսում և պայքար մաքուր իրավական դատարանում։ Եվ ես կարծում եմ, որ այն առավելքները, որոնք Հայաստանին սպառնում են, չպետք է ես փորձեմ իմ անձով ինչ-որ օրակարգ ստեղծել և լցնել դրանով։ Շատ ավելի կարևոր հարցեր կան, քան իմ ինչ-որ մի դատական։ Պարոն Թոմասյան, Պարոն Թոմասյան, վերջին օրերին դատարանի շտապողականությունը, հատկապես վերջին օրերին, ինչով եք պայմանավորում, մամուլում հրապարակումներ եղան առաջխաղացման առաջացել է, սա դա Պարոն Թոմասյան, առաջխաղացման ցուցակների մասին հրապարակումներ եղան, ծանոթ եք, լսել եք, որքանով եք հավանական համարում, որ շտապողականությունը հենց դրա պատճառով է։ Մինչև ես ասում եմ, որ ես դատավորի վարքագծի վերաբերյալ ենթադրություններով չեմ կարող խոսել, կլինի կտեսնեք։ Պարոն Թոմասյան, այդ կանոնակարգը ստացել է, ՍԴ համատեղ կանոնակարգը, չեմ կարող ասել, ծանոթ չեք դրա։